ինտիմատիր մամուլը գթերտեի գսե Փաշինյան ծերնոց են դում Պուտինին, այսին գրնա հակաստեցություններու թեժ փուլը սկսիլ։ Պուտինը շատ վատ իրան պահեց Հայաստանի հանդեպ եւ նաեւ ներքին հարաբերություններում միջպետական ղեկավարների միջև կան ներքին հարաբերություններ, հա, այնտեղ էլ կա ճիշտ սխալ։ Հիմա այն վիճակն է Ռուսաստանը, որ մաքսիմալ Հայաստանը հեշտ կարող է հաղթահարել ռուսական ճնշումները։ Մեր մտքի մեջ ան է որ հեսա գազը գպագի եւ մենք նորից գաբրենք մութ ու ցուրտ տարիներ։ Չի լինելու ոչ մի մութ ու ցուրտ տարի։ Չի լինելու։ Չէ։ Սկսենք նրանից, որ մենք ունենք էլեկտրաէներգիայի փոխանցման եւ փոխանակման հնարավորություններ Վրաստանի հետ, նույն Իրանի հետ, դա փոխադարձ է, հա, այնպես չի որ մենակ մատակարարում ենք։ Ինչ կգարձեք, գա դպավորությունը, որ ընդդիմությունը մեկ բարով ձախեց Կակիկ Ձարուգյանին, մարդը փանդի ջաղերու յեդենը երենքալ գտիդեն գարձես։ Բա ինչ պետք է անեն, օրինակ, ինչ կարային անեն։ Ինչ ծևով Փաշինյան առաջ պիտի դանի, ինչ է իրենց քաղաքական օրագարկը ի վերջո։ Դե երեք չասեց, ես չեմ ճանաչում այդպես կաթողիկոս։ Սա հաստանշան է արդյոք։ Իհարկե, եւ ոչ միայն ինքը, ես կարծում եմ հայ հանրության մեծ մասը եւ առաջադեմ մասը չի ճանաչում այդ մարդուն որպես կաթողիկոս։ Կտրիչ ինչ կաթողիկոս։ Այսինքն շուտով մենք սպասենք զարգացումներու։ Թուրքիո արումով ես զգում եմ, որ իրոք մեր հասարակությունը դակավին ոչ թե պատրաստ չէ երկխոսության, այլ նաեւ հոմորք մգա որ պետք է գադարվի, չի գադարվում։ Սա ով պետք է անի, ի վերջո։ Թուրքիա այսօր հայերի պես շատ ցածր վերարտադրողականության գործակցություն են։ Իդեպ ադրբեջանցիներն են եւ չի բավականացնում ամբողջ ազգի վերարտադրության եւ իրենք հաշվել են, որ 50 թվականից հետո արդեն թուրքերի թիվը սկսել է նվազել։ Այսինքն մինչեւ դարեվերջ կարող է թուրքերը հայերի թվի հասնեն, եթե հայերը վերարտադրությունը չկանգնի, ընդհանրապես չվերանան վերարտադրության պակասի պատճառով, հա, օրինակ։ Բարև ձեզ Արևելքի հարտագով, ես Սակոարյանն եմ, կշարունակենք անգերտ զրույցներու մեր շարքը, այսօր հյուրս Հովսեփ Խուրշուդյանն է, Ազատ քաղաքացի հասարակական գազագերբության նախագահ, բարի եղեք, պարոն Խուրշուդյան, ընտրություններն իդ առաջին անգամն է, որ կզրուցենք, դակավին ընտրության օրագարկը կմնա գերիշխող, ինչ կգարձեք, քաղաքական լրություն է այս փուլը, թե ուժերու վերատասավորում, մանավանդ որ առաջիկային շուտով Անտրանիկ նիստը պիտի գումարե 9-րդ գումարման ազգային ժողովը, ինչ փուլի մեջ ենք։ Դե ռուսամետ ընդդիմությունը սպասում է աշնանը։ Դեժաշուն։ Ընդհանրապես ամառային ամիսները չենք սիրում հայերս։ Տրամադրված չեն քաղաքական բուրնգործնության համար։ Առանց հետը իրենք նորմալ մարդ չեն կարողանում հավաքել, մի հատ էլ ամառ ինչ-որ բան փորձեն անեն։ Սահմանադրական բանի արժև։ Դրա համար էլ իրենք սպասում են անկախ ինչ իրադարձություններ հիմա կլինի ազգային ժողովաձևավորում, դե իրանք էլ մտնում են արդեն պարլամենտ, ասել են, հայտարարել են, մանդատները վերցնելու են, գնան ընդդիմություն աշխատեն ազգային ժողովում, դե սեպտեմբերին արդեն մի քիչ փորձելու են թեժացնել։ Այս վերջին օրերուն գլխավոր օրագարկը նաև Փաշինյան-Պուտին հերախոսազանգն էր։ Մենք չհասկացանք, գիտեք, նախքան ընտրությունները վարչապետ Փաշինյանը հայտարարեց, որ պիտի տեսնվի, շատ վճռական այսպես հայտարարություններ անպայման պիտի հանդիպին Պուտինի հետ եւ այլն, բայց նկատեցինք, որ մարդը ջիկ մռավ, թե առ Ռուսաստան, բայց ռուսական կողմեն այդ չերմությունը ճագերդով չսկացին ընտագարակը մեզի դակավին կսպասեն այլ փորձություններ ճագերդով ուր կմտնենք յադմեյեն բոգվելու փուլն է երեգալ այդ արումով վարչապետ հայտարարություն վրավ դուք ինչպես կքննադեք ռիսկերը ինչ են եւ մտավախություններ ունիք որ ինչ որ նոր դեղաշարժեր կլան քաղաքական դաշտի մեջ սկսեմ իր արած հայտարարություններից միջև ընտրություններ որ կհանդիպի Պուտինին եւ այլն գիտեք անկախ նրանից Պուտինը ինչ կեղտոտություններ է անում Հայաստանի հանդեպ, քաշային կատեգորիաները Հայաստանի եւ Ռուսաստանի այնպեսին են, որ Հայաստանի ղեկավարը միշտ պետք է փորձի հարաբերությունները պահել եւ շատ բաներ անտեսել, աչք փակել այդ արածների վրա, որտեղ հնարավոր է։ Որտեղ հնարավոր չի, արդեն տեսանելի է, որ մանավանդ արդեն դիրքերը ամրապնդել է Փաշինյանը ընտրություններից հետո եւ ավելի համարձակ կարող է խոսել այն մասին, որ եթե ԵԱՏՄ-ն իր պարտավորությունները չի կատարում Հայաստանի հանդեպ, Հայաստանը կարող է սկսի չկատարել իր պարտավորությունները ԵԱՏՄ-ի հանդեպ, իսկ դա կնշանակի ԵԱՏՄ-ի վերջ։ Եթե ԵԱՏՄ-ի ներսում կլինի անկարգապահություն համատարած,
Այսօր Հայաստանը չի կատարի, վաղը Ղազախստանը կասի, բայց ոնց է Հայաստանը չի կատարում, ես էլ այս մասով չեմ կատարում եւ այսինքն փլուզում կսկսի։ Իհարկե, հենց այն ինչ որ ինքը ասաց, որ դա վիատումի վերջի սկիզբը կլինի, եթե շարունակվեն այս սահմանափակումները, որոնք որ հիմնականում կապ չունեն որակի ուրեմն հետ մեր ապրանքների, որոշ մասերում կարող է կապ ունեն, որտեղ այնպես չի որ մեր արտադրողները բարեխիղճ են եւ ստանդարտներին համապատասխանող ապրանք են արտադրում։ Իդեպ դա միայն Ռուսաստան արտահանելուն չի վերաբերում, շատ վատ է որ մենք էլ ենք դա սպառում եւ մեր առողջության հաշվին։ Եվրոպա դա չեն կարող արտահանել, հա, դա ծիրան չի, որ ուղղակի բավական է թունաքիմիկատները ժամանակին տան, որ վերջի պահին վրան թունաքիմիկատ չլինի եւ ինքը արդեն կարելի է արտահանել։ Իսկ օրինակ կաթնամթերքը հնարավոր չի արտահանել Եվրոպա, եթե մեջը կա ցուպիկ։ Իսկ այդ ցուպիկները կան մեր կաթնամթերքի մեծ մասի, արտադրողների մեծ մասի մոտ կա։ Լուրջ խնդիր է մեզ համար։ Իհարկե, կամ ցուպիկ կամ հակաբիոտիկ, էլ չեմ ասում ինչ կոկոսի յուղեր, ինչ ասես չեն հուպտալի մեջը խառնում, մարդ չի հասկանում, հետո էլ ասում են տեղական կաթնարտադրությունը չի զարգանում։ Որ դրսից բերեք հուպտակ կաթի տեղը մեզ նաղդեք այդ ապրանքը, այդ տեղը կաթ արտադրողներն էլ ջրի գին, բառացի ջրի գին է։ Հիմա կաթը առնում են գյուղացիներից ջրի գնով, այն որ մի շիշ ջուր է առնում, այդ մի շիշ ջրի գինով կաթ են առնում գյուղացիներից ու հետո Այսինքն խափում են գյուղացին։ Դե գիտեք, գյուղացիներին էլ լրացուցիչ ներդրումա պետք անել, որ որակով կաթ արտադրեն, ավելի որակը բարձրացնի։ Հա, որտեվ նույն այդ ցուպիկների պատմությունը սկսում է գյուղացու տված կաթից, հա, օդից չի առաջանում։ Հա, բայց ուրեմն դրա համար ներդրումներ արեք, պայմանավորվեք գյուղացիների հետ, ոնց պետք է մաքուր լինի, ինչ կայաններ պետք է լինեն, ինչ գոմեր պետք է լինեն։ Մի քիչ ձեր վրա էլ վերցեք։ Այսինքն վերադասության պետք է ընդարգվի ամբողջ այդ ենթագործվածքը։ Այո, շատ պրոբլեմատիկ է։ Այդ որ մենք սովոր ենք, չէ, որ ասում են դե գյուղի կաթը ուրիշ է, այն որ միանգամից կովից միանգամից կթում են եւ խմում են առողջարարա եւ այլն։ Դա մեր ուղեղի մեջ է կա։ Հա, այդ հեքիաթները, որ լրիվ այդ հիվանդություններով, բաներով հանդերձ անես չի էլի, որ մեր գյուղերում համատարած երկար են ապրել, շատ հակառակն է եղել, շատ կարճ են ապրել։ Հա, կարող է ինչ-որ երջանիկ բացառություններ եղել են, որը հետո պատմություն է դարձել, տեսեք, այս մարդը այսքան երկար ապրել, բայց իրականում հիգիենային, սննդային հիգիենային չեն հետևել, անունադրել են գյուղական, ուրեմն լավն է, բայց հետո ամենախոցելին մեր գյուղերն են այսօր։ Այո, բայց այդ արտադրության կուլտուրան եթե զարգանա գյուղերում, նաև որոշակի կենտրոնացում տեղի ունենա, այդ գոմերի, ավելի խոշոր գոմերի, որ արդեն տեխնոլոգիաները հնարավոր ներդնել, բարձա փոքր գոմի մեջ, որտեղ 2-3 հատ կով կա, այդ տեխնոլոգիան շատ թանկ է ներդնելը, հա, սարքավորումները։ Չարտարացնում, հա, եթե մեծ լինի, այդ ամեն ինչը ծախսերի հետ է կապված, որը իդեպ մեր եվրոպացի գործընկերները պատրաստ են հոգան, եթե մենք նույն ճանապարհով գնանք, ինչ որ գնացել են Ուկրաինան, Մոլդովան, Վրաստան, հա, ասոցիացիան համաձայնագիր ստորագրենք, մտնենք խորը եւ ազատ ուրեմն առևտրի գոտու մեջ, միասնական մաքսային գոտու ըստեյության մեջ 100 միլիոնավոր դոլարների կամ օգնություն կամ վարկեր, շահավետ վարկեր կտրամադրվեն, որպեսզի այդ որակը ապահովենք։ Մենք իրականում հիմա, երբ որ ասում են, որ տեսեք, անմաքս առևտրի հնարավորություն տրվեց, չէ, Եվրոպայի հետ մեզ հսկայական քանակի ապրանքների, տեսակների մասով, բայց նույնիսկ այդտեղ մենք շատ հարցերում չենք կարող մրցակցել, օրինակ վրացական նման արտադրանքի հետ, որտեղ այնտեղ արդեն ներդրումներ արվել են, այնտեղ որակը ավելի բարձր է շատ դեպքերում եւ Եվրոպայում ընդունում են եւ նա են վաճառում, չնայած մենք մաքսային մասով արդեն ավելի մոդ ենք, չէ։ Դարձել ենք նույնը։ Մաքս չենք մուծում, այսինքն մեր ապրանքները այդ խոչընդոտը, որ մաքս պետք է մուծեին Եվրոպա մտնելուց, արդեն չեն մուծում, մեզ ազատել են։ Չէ, ազատեցին, ազատ Եվրոպան։ Հիբրիդային պատերազմի Այո, դրա արդյունքում 2 տարով ազատեցին։ Մենք 2 տարի միջև Եվրոմիության անդամակցության հայտ ներկայացնելը եւ այդ ամեն ինչը ստորագրելը։ Ինչ մեր տնտեսվարողի համար ավելի արիտ, այո, որակը ավելացրեք, համ ավելի թանկ կվաճառեք, Եվրոպայում ամեն ինչ ավելի թանկ է վաճառում, քան Ռուսաստանում։
բայց ընդհանրապես պետք է հաշվարկ անեք, ներդրում անեք, որակը բարձրացնեք, 1-2 տարվա ընթացքում այդ որակի չափանիշներին հասնեք եւ տանեք թանկ Եվրոպայում վաճառեք։ Ռուսաստանի անտեպ հին հայրական բացի այդ հին սերը կոմֆորտ գոտու մասին է խոսքը, արդեն կան այդ շղթաները պատրաստ, ծանոթները կան, ում զանգում ասում են ապրանքը ուղարկում եմ, մեն այնտեղ ասում է հաստանում են, փող ուղղանում են, հա, պայմանավորվել են, մի բան էլ ստվերային են անում, որ նաեւ քիչ հարկ տան եւ այլն, այդ ամեն ինչը կա, ասում են լավ, այլ էսենց դե լավ այլին մի օր փակվում է, որովհետեւ այդ երկիրը դիկտատուրա է, դա ժողովրդավարական նորմալ երկիր չի, որ տնտեսական բաները չխառնի քաղաքականությանը ու մի օր մի բան դուրս չգա, ասի հոп քաղաքական որակ չունեք, քաղաքական առումով դուրներս չի գալի, ուրեմն ձեր ապրանքները որակ չունեն, ինչպես որ անկախ նրանից ունեն թե չունեն։ Իսկ այս բոլորով մեկտեղ գիտեք այս յադմի մասին վարչապետի խոսած ասիգա լեգոյի կամ դոմինոյի աստեցություն գրնա ունենալ այն իմաստով որ հետո հապկ հետո ռուսական ռազմաբազա դուք մտավախություններ ունիք որ այս բոլորը Ռուսաստանը ինչ որ երեք ինտիմատիր մամուլը գտերտեի գսե Փաշինյան ծերնոց են դում Պուտինին, այսին գրնա հակաստեցություններու թեժ փուլը սկսիլ, որովհետև գիտեք ինտիմության ալ սրդով է որ այդպիսի էֆեկտ մը դեղի ունենա, ինչ որ խաղը նոր խաղը առաջանա եւ այս անգամ ոչ թե դուրս այլ ազգային ժողովի մեջ այդ խաղը առաջ տանեն։ Եթե մի օր Ռուսաստանը պետք է Հայաստանի դեմ ճնշումներ գործադրեր տնտեսական եւ տարբեր այլ ճնշումներ գործադրեր, լավ է դա հիմա լինի, քանց այլ ժամանակաշրջան։ Որ իմանանք, չէ։ Չէ, ոչ թե որ իմանանք, այլ հիմա այն շրջանն է, երբ որ Եվրոպան մեզ ասում է, ինչքան ձեզ Ռուսաստանը ճնշի, ինչքան վնաս կրեք, մենք ձեր կողքին։ Այնքան ավելի շատ մենք ձեզ օգնություն կտրամադրենք։ Չեն ասում 100%-ով կփոխհատուցենք այդ վնասները, բայց ավելի շատ կօգնենք, կարող է եւ ահագին մասով էլ մի փոխհատուցեն, եթե ոչ 100%-ով, 80%-ով փոխհատուցեն, բայց դրա փոխարեն մենք շահույթներ ենք ստանալու Եվրոպայի այդ առևտուրը մեծացնելով, չէ՞։ Վերջի մեր արտադրողները այդ կոմֆորտ գոտուց ուզեն արդեն դուրս են գալու, սկսեն նոր լոգիստիկ շղթաներ, դա ոչ միայն Եվրոպայի։ Շատ բաներ կա, պարտադիր չի Եվրոպա տանել։ Ծոցի երկրներ կարելի արտանել եւ արդեն արտահանում են։ Սինգապուր են արտահանում, Իրաք են արտահանում։ Արաբ մեր եղբայրների մոտ։ Այո, վերջը հիմա ճանապարհները բացվի, կարելի է նաև այլ երկրներ, միջին կենտրոնական Ասիա եւ այլն արտահանել, անկախ նրանից ԵԱՏՄ-ի անդամ են թե չէ, այնտեղ կան որ ԵԱՏՄ անդամ երկրներ չեն, օրինակ Ուզբեկստան, Թուրքմենիա եւ այլն։ Այնպես որ այդ հնարավորությունները հիմա է լավ բաց եւ հիմա է Ռուսաստանն նաեւ այնքան թուլացած պատերազմի պատճառով, որ իրեն թույլ չի կարող տալ ավելին, քան ընդամենը ինչ որ տնտեսական սահմանափակումներ, այն էլ ոչ բոլոր ապրանքատեսակների վրա, որտեղ ինքը շատ լավ հասկանում է, եթե ինքը փակեց բոլոր ապրանքատեսակների վրա, այսինքն ուղղակի Հայաստանի տարեթրային բանը կտրեց, ինքը զրկվելու է այն զուգահեռ իմպորտից, որը որ Հայաստանի միջոցով ստանում է միջև օրս։ Խոսքը նաև շատ տեխնիկական ապրանք տեխնիկայի մասին է, օրինակ հեռախոսների մասին է, սարքավորումների մասին է, ինքը իր ոտքին ես միշտ այդ եմ ասել, արդեն կրակել է մասամբ։ Հիմա ավելի մեծ կալիբրից կարող է կրակի սեփական ոտքին, այնպես որ միշտ ամպուտացիա անեն այդ ոտքը։ Հիմա Ռուսաստանը շատ են թվում է, ինքը հզոր երկիր է, 1/6-ը աշխարհամասի, հիմա արդեն 1/6-ը չի, 1/8-ն է, այդ կապ չունի։ Բայց տնտեսությունը մենք տեսնում ենք ինչ վիճակում է։ Ամեն օր փոքրանում է այդ տնտեսությունը։ Վալբերիսներին մենակ որ խփում են պահեսներով եւ այլն, հեսա բանկային ոլորտը կփլուզվի, որտեղ այդ բանկ նաեւ Վալբերիսի այդ փողի շրջանառությունը սնուցում էր բանկային համակարգը, այո, որը արդեն կիսամեռած վիճակում էր։ Հիմա եթե դա էլ չլինի, բանկային համակարգը կարող է փլուզվի եւ այլն։ Ուզում եմ ասեմ, որ հիմա այն վիճակն է Ռուսաստանը, որ մաքսիմալ Հայաստանը հեշտ կարող է հաղթահարել ռուսական ճնշումները։ Եվ դրա համար, եթե էլ եմ ասում, եթե հնարավոր չի Ռուսաստանի հետ պայմանավորվել եւ խաղաղ ճանապարհով նորմալ հարաբերություններ շարունակել, առանց Հայաստանի տնտեսությանը վնաս տալու, առանց մեր այլ ընտրանքներին վնաս տալու, ուրեմն եթե ինչ որ բան լինելու է Ռուսաստանի կողմից, թող հիմա լինի, մենք դրան ավելի կան պատրաստ ենք, քան երբևէ միջև ենք պատրաստ եղել, կամ կարող է վաղը արդեն շատ պատուհաններ դռներ փակվեն, Ռուսաստանն էլ արդեն ավելի լուրջ ազդեցություն կարողանա ունենալ, եթե մի քիչ ավելի դուրս գա այս պատերազմական իրավիճակներից, ինչը առաջիկա ամիսներին տեսանելի չի, հակառակ ինքը փորձելու է խորացնի, որտեղ սեպտեմբերին մոբիլիզացիա ուզում հայտարարի։ Իսկ այս կորձիկը, որում մասին որմե Հայաստանի մեծ տոկոսը վախ ունի, ռուսական գազի պատմությունը, պարոն Խուրշիդյան, դուք չեմ գիտեր, ինչպես այդ առումով ինչ է ցերտի դարգումը, սակայն այս առումով Խուդատյան Դավիթի խոսքը գա, որ
Իրանեն գազ, փոխարենը էլեկտրականություն այս հավասարակշռության մեջ փեգումը գբերը, որտեղ մեր մտքի մեջ ան է որ հեսա գազը գպագի եւ մենք նորից գաբրենք մութ ու ցուրտ տարիներ։ Չի լինելու ոչ մի մութ ու ցուրտ տարի։ Չի լինելու։ Չէ։ Սկսենք նրանից, որ մենք ունենք էլեկտրաէներգիայի փոխանցման եւ փոխանակման հնարավորություններ Վրաստանի հետ, նույն Իրանի հետ եւ դա փոխադարձ է, հա, այնպես չի որ մենակ մատակարարում ենք։ Հիմա Հայաստանը էլեկտրաէներգիայի ավելցուկ ունի, բայց կարող է եւ նաեւ ստանալ, եթե կարիք ունի, ճգնաժամային ինչ-որ վիճակ լինի։ Այդ մեկ, երկրորդը գազը։ Միայն Իրանից գնելու հնարավորությունը չի։ Դրանից բացի մենք ունենք SWOT, ուրեմն մատակարարումներ իրականացնելու հնարավորություն Թուրքմենստանից, այսինքն Թուրքմենստանը մատակարարում է Իրանին, մենք նույն ծավալով ստանում ենք Իրանից, հա, այսինքն բարձրադի չի հենց նույն գազը Թուրքմենստանից գա Իրանով շրջանցի գա մտնի Հայաստան։ Ինքը ուղարկում այնտեղ որտեղ որ մոտիկ այնտեղ են ծախսում այդ գազը, ստեղից այդ գազի ծավալով Իրանը իր պաշարներից տալիս է Հայաստանին։ Միջև հիմա խնդիրը ուրեմն գիտեք որ սանկցիաներն էր արևմտյան Իրանի գազի վրա եւ Իրանի գազ գնելը ինքը պատժամիջոցների ենթակա գործողություն էր։ Դրա համար էլ մենք ոչ թե գնում ենք գազ, այլ մենք ընդհանրապես այդ գազը վերցնում վերամշակում ենք եւ էլեկտրաէներգիա ենք տալիս իրեն 25%-ն այդ էլեկտրաէներգիա մնում էր մեզ, հա, այդ գործարքի մեր շահը դա էր։ Հիմա խոսքը գնում նրա մասին, որ ավելի շատ էլեկտրաէներգիա է պետք Իրանին եւ ավելի շատ գազ կարող է մատակարարի, ավելի շատ էլեկտրաէներգիա արտադրի, նշանակում է ավելի շատ էլ մեր մասնաբաժինը, չէ՞, կմեծանա։ Այսինքն այն 25%-ը էլի մնում է 25%, բայց արդյունքում ծավալը մեծանում է, կարող է, չգիտեմ, կրկնակի ավել դառնա, եթե նայած ինչ հզորություն ունի Երևանի փշեկը, որ գալիս է այդ փակվումա ցիկլը։ Բայց համենայն դեպս կա նաեւ այլ տարբերակներ, վերջ-վերջո հեղուկ գազի մենք հնարավորություններ ունենք նաև ստանալու այդ հեղուկ գազը նույն սերտցովով եւ այլն։ Եվ ել չեմ խոսում նրա մասին, որ մեր պաշարները ամբարված, մենք մեծ գազի պահեստարան ունենք, որը որ 3 ամսվա Հայաստանին բավարարում է, այսինքն եթե մենք նույնիսկ ձմեռվա շեմին խնդրեմ ունենանք, որ Ռուսաստանը հեսա կտրուկ թանկացնում անու, եթե թանկացնի հունվարի 1-ից կարա թանկացնի, միջև այդ պայմանագրերը արդեն գինը որոշված է, կամ եթե չթանկացնի ինչ որ խնդիր ստեղծի, ասենք, ինչի վթարներ չի իրականացնում Ռուսաստանը, որ վթարի ճանապարհով փակի մեր գազը, որ անասի դե մենք կապ չունենք, վթար ա եղել, որովհետև գիտի, որ այդ վթարը, ասենք թե արեց, չի կարա ասի 3 ամիսա վերականգնում եմ, չէ՞։ Վթարը, մի շաբաթում վերականգնում ես վթարը։ Եթե 3 ամիս չես վերականգնում, ուրեմն դա արդեն վթար չէ, դի ակնհայտ ասում ես, ես փակել եմ գազը քեզ։ Իսկ եթե մի շաբաթում վերականգնում ես, Հայաստանի վրա դա բացարձակ չի ազդում, մենք 3 ամսվա պահեստավորված գազ ունենք։ Մի շաբաթը վախը ժողովուրդ ցերեք, այսինքն դու ինչքան այլընտրանք ես ունենում, այնքան քիչ գործիքներ ունենում քո դեմ ազդելու։ Դրա համար է հիմա կառավարությունը ասում, որ մենք նաև այլ տնտեսական առումով, առևտրաշինարարության առումով պետք է այլընտրանքներ ունենանք, որպեսզի մեր վրա սանկցիա կիրառելու իմաստ չլինի։ Հիմա ինչի է սանկցիա կիրառում Ռուսաստանը, որովհետև գիտի, որ մենք այդ լոգիստիկ շղթաները չունենք զուգահեռ դեռևս Եվրոպայի այդ ապրանքը ուղարկելու։ Բայց եթե 1, 2, 3 մեր ապրանք արտահանողները, արտադրողները տեսնեն, որ Ռուսաստանը ամեն անգամ sense մխիթարություններ անելու, սկսեն այլ նաև զուգահեռ լոգիստիկ շղթաներ ձևավորել, պայմանավորվածություններ ձեռք բերել, գործընկերներ գտնել Եվրոպայում, արաբական երկրներում եւ այլն, Ռուսաստանը կիմանա հենց փակի ինքը կզրկվի այդ ապրանքից, ինքը Իրան չի ուտի ուղակի պայմանական ասած, այդ Իրանը կգնա ուրիշները կուտեն։ Հասկանում եք, այսինքն եթե դու ունես այլընտրանք, դա նաև ապահովագրում է քեզ, որ այլևս որևէ մեկը չփորձի քո վրա ճնշում գործադրել։ Մոռանա ընդհանրապես դրա մասին։ Քաղաքական օրագարկով ինչ կգարձեք, մանավանդ որ գիտեք ընդրությունները ոչ գոհացուցիչ էին, հատկապես իշխանական թևին կամ ասենք Փաշինյանի անձին եւ վարչամեքենայի մեջ հանդեպ դրական մոդեցում ունեցողներուն մեծ դոգոսը գերբովը հաստատված են եւ այդ բոլորը գրնա ազգային ժողովի մեջ երևելի դառնալ, ինչ կգարձեք ինչ ցևով Փաշինյան առաջ պիտի դանի, ինչ է իրենց քաղաքական օրագարկը ի վերջո։ Մանավանդ որ մենք գիտենք, որ նախարարական պորտֆելներում մեջ փոփոխություն չկա եւ ցանկացած ժողովուրդ կգնգալե որ նոր անուններ լան, նոր արինքա, բայց չես գիտեր ինչու վարչապետը այդպես ընդրած է եւ այդպես էլ պիտի դանի առաջ, բայց քաղաքական օրագարկով ինչ է իրենց հիմնական ասենք ասելիքը մանավանդ որ մենք նկատեցինք Ձարուգյանի բարական օրինակ
այդ ուտյամբ գնաց հարցը եւ դեղը այսպես մարեցավ այդ շարունակելու հեղափոխության արժեքները եւ բայկար դանելու իսկ այն հարյուրները որ կան բանդերու մեջ կամ ընդրագաշարքի հարցերը ի վերջո որողությամբ պիտի այս իշխանությունը առաջ տանի։ Հիմա տեսեք դուք հարցեր եք բարձրացնում, որոնք որ ուղիղ առնչություն ունեն դատական համակարգի հետ։ Իսկ դատական համակարգը այսօր ում է ենթարկվում Հայաստանում։ Մենք վստահ ենք, որ ժողովրդին է ենթարկվում, օրենքին է ենթարկվում։ Ոչ, խոցելի չենք։ Կան նորմալ դատավորներ, բայց մեծամասնությունը այն դատավորներն են եւ չեմ հոգնի ասել, որոնք որ ժամանակին կաշառք են տվել Դավիթ Հարությունյանին, երբ որ արդարադատության նախարար Դավիթ Հարությունյանը 60,000-ից 90,000 եւ ուրեմն դարձել են դատավոր, որ թալանով զբաղվեն, ոչ թե արդարադատությամբ։ Հիմա այդ մարդիկ նստած են իրենց տեղերում, հա, հիմա մի քանիսը թոշակի են անցել եւ այլ, մի քանիսն էլ էս վերջերս հանեցին, բայց մեծ մասը իրենց տեղերում են։ Եվ երբ որ նույն օրինակ վերջերս էթիկայի եւ կարգապահական հանձնաժողովի ընտրություններ տեղ ունեցան, քաղաքացիական պահանջով քվոտաները քաղաքացիական ավելացվել են։ Եվ ուրեմն հիմիկվա կվոտայով արդեն մի քանի հոգի քաղաքացիությունը կարող էր ունենալ այդ էթիկայի հանձնաժողովում, որպեսզի գոնե այն բողոքները, որ դատական համակարգի դեմ կան, այդ բողոքները ավելի արդյունավետ քննվեն եւ եթե իրոք ինչ որ դատավորներ խախտումներ են արել, կարգապահական վարույթ հարուցվի նրանց դեմ, իսկ դրա համար պետք է անցնել այդ փուլով, այդ հանձնաժողովի միջով։ Եվ ինչ եղավ, ուրեմն ինչ ձևով շրջանցեցին այդ քաղաքացիական արդյունքը, որ ստացել ենք, որ քվոտան ավելացել էր քաղաքացիական, իրենց ՀԿ-ներ են ստեղծում կամ արդեն իրենց ստեղծած ՀԿ-ներով դատավորները նկատի ունեմ, նախկին դատավորներ կամ իրենց հետ աֆիլիացված մարդիկ եւ այլն խցկվեցին, իսկ ով պետք է ընտրեր այդ մարդկանց, էլի դատավորների խորհուրդը։ Չգիտես ինչի, էլի տրվել էր նույն այն մարդկանց, որոնց կարգապահական հարցերով պետք է զբաղվեր այդ հանձնաժողովը։ Կներեք, էլի օրենքը փոխեք եւ այդ կարգապահական եւ էթիկայի հանձնաժողովի ընտրությունների հնարավորություն տվեք ազգային ժողովին։ Կամ տվեք քաղաքացիությանը գոնե քաղաքացիական քվոտայով ընտրվողներին, կամ քաղաքացիական կառույցներ, որոնք դուք պաշտոնապես ճանաչել եք, եւ որոնք նշված են Հայաստան Եվրոմիություն ՍԵՊԱ-ի համաձայնագրում, դա Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումն է եւ դա ՍԵՊԱ-ի պլատֆորմն է։ Հայաստան Եվրոմիություն ՍԵՊԱ պլատֆորմը քաղաքացիական։ Տվեք այդ երկու մարմիններին, թող այդ երկու մարմինները համատեղ որոշեն, ընտրեն, ովքեր պետքա այդ ուրեմն հանձնաժողովում ներկայացնեն քաղաքացիությունը, ոչ թե դատավորները որոշեն, իրենց նախկին դատավորներին բերեն խցկեն քաղաքացիական անվան տակ իրենց հետո կարգապահական վարույթները քննելու համար։ Անհետ ինչ որ փակ շղթա են ստեղծել։ Իսկ դա ով պետք է անի, ազգային ժողովը։ Ազգային ժողովը օրենքի մեջ պետք է փոփոխություններ մտցնի եւ ելի եմ ասում կամ տա քաղաքացիական քվոտան կամ ամբողջ եւ քաղաքացիական եւ դատավորների քվոտան որոշվի տեխնացուները քվեարկվեն ազգային ժողովի կողմից որպես առաջնային մանդատ ունեցող իշխանություն։ Այսինքն սա մի ուղղություն է, որ ազգային ժողովը գրնա անել։ Ընդհանրապես օրինակ եմ բերում, թե ոնց կարելի է ինստիտուցիոնալ ճանապարհով գոնե ինչ որ մաքրություն մտցնել, այո, այդ դատական համակարգում, թե չէ անընդհատ գանգատվում են, անդադ մեղադրում են, բայց ինստիտուցիոնալ բարեփոխումներ արեք, ձեր ձեռն է իշխանությունը, ում եք գանգատվում։ Հո ոնց որ ընդդիմադիր լրագրողները լինեք, ոչ թե ազգային ժողովի ներկայացուցիչներ, իշխանության կրող մարդիկ։ Իսկ ծեր գարձիկով իշխանության մեջ տեղի ունեցող անուններու փոփոխությունը ինչ որ ներքին անհամաձայնություններու մասին գխոսի, օրինակ Ալեն Սիմոնյան, Արայիկ Հարությունյան անուններու, թիրքերու, նոր անուններու, բայց ներքին խոհանոցի մեջ եղող անուններու։ Ճիշտ ասած, իրենց ներքին խոհանոցով ոչ առանձնապես հետաքրվում են, ոչ էլ դրանից ինչ որ բան կախված է։ Իրենք միասնական թիմով են հանդես գալիս, ինձ հետաքրքիր է այդ թիմի քաղաքականությունը։ Թե ներսում ինչ որ դասավորներ կլինի, վերափոխություններ կլինի, ինչ որ պատճառներ երևի կա, որ անում են իմաստը որն է, ես հիմա խորանամ այդ պատճառների մեջ։ Խոսենք ընդդիմության մասին քիչ ինչ կգարձեք, գա դպավորությունը, որ ընդդիմությունը մեկ բառով ձախեց Գագիկ Ծառուկյանին, այսպես մարդը փանդի ջաղերու յեդենը երենքալ գտիդեն գարձես։ Բա ինչ պետք է անեն, օրինակ, ինչ կարային անեն։ Ինչ է պատճառը, ուժ ներուժ չունին։ Այո, իրենք ոչ հեղինակություն ունեն, ոչ ներուժ ունեն, ու իրենք գիտեն հաջորդը իրենք են։
ասեն գնան ինչ անեն, որ ավելի գրգրեն։ չէ, գրգռելու հարց չկա, գրգռեն չգրգռեն, իրենց Գագիկ Ծառուկյանի հետևից իրենք էլ են գնալու։ Նույն իրենց արածների համար դի պատասխան տան։ Այսինքն կգարձեք, որ այդ շոկեգարկը քայլելու է առաջ։ Լսեք, Քոչարյանի դեմ գործը ոնց կարճվեց, չեք հիշում։ Չեմ հիշում։ Սահմանադրական դատարանի կողմից կարճվեց ըստ էության, իսկ դա իմ կարծիքով Պուտինի խնդրանքն էր Նիկոլ Փաշինյանին, այն նեղ մաջարին, երբ որ ընթառաջ էին գնում շատ ծանր վիճակի, պատերազմին ընթառաջ էր, բոլորի մոտ այդ մտահոգությունը կար, մտավախություն, որ պետք չի Պուտինի հետ հարաբերություններ փչացնել, եւ երբ որ Պուտինը խնդրում էր, ասում էր «Աստղացիվ Պակո это վստահիկա» նկատի ունենալով կաթողիկոսին, որ մի հանեք։ Այդ խոսքը լսած եմ։ Նույնիսկ դա լսում էին, ասում են լավ, դե որ Պուտինը խնդրում է չհանենք։ Երբ որ Ռոբերտ Քոչարյանի մասով ասում էր իմ ընկերն է, ասում են դե լավ ընկերն է, հո չենք շարունակին նստածած պահել իրեն եւ այլն։ Հիմա չկա այդ բանը, բան Իհարկե չկա։ Ոչ միայն չկա, հիմա հակառակ պահը կա, որ Պուտինը շատ վատ իրան պահեց Հայաստանի հանդեպ եւ նաեւ ներքին հարաբերություններում միջպետական ղեկավարների միջև կան ներքին հարաբերություններ, հա, այնտեղ էլ կա ճիշտ սխալ։ Երբ որ դու ակնհայտ վատ բաներ ես անում դիմացինիդ հանդեպ, երբ որ դիմացինը քո ամեն ասածին ընթառաջում է, ասում ես թույլ տվեք իմ ռուսամետները, այսինքն իմ գրպանային ընդդիմությունը, մասնակցին թույլ ես տալիս, չնայած կարող է եւ թույլ չտալ, որտեվ այդքան ընտրակաշառք բաժանումից հետո կարելի էր կասեցնել, բայց չկասեցրեցիր, որտեվ Պուտինը խնդրել էր, որ թույլ տվեք աշխատեն։ Այդ թույլ տվեցիր, բայց արդյունքում մեկը էլի ինքը շարունակում է իր մխտարությունները, չի շնորհավորում քեզ։ Դե կներեք։ Երեգել ասեց, բայց ում է դա խոսում, վարչապետի է դա։ Հա, գոնե այդ քար մնաց այդ հեռախոսազրույցից, որ ճանաչեց վարչապետ լինելու հանգամանքը, ասենք։ Ղեկավարը։ Այսինքն ճիշտ հագարակը կլինի ծեր գարձիկով եւ գնա Փաշինյանը մինչեւ ֆինալ, այսինքն այդ ուղղությունները որ կան եկեղեցի, Քոչարյան։ Դե երեք չասեց, ես չեմ ճանաչում այդ անունով կաթողիկոս։ Սա ազդանշան է արդյոք։ Իհարկե։ Եվ ոչ միայն ինքը, ես կարծում եմ հայ հանրության մեծ մասը եւ նաեւ հատկապես առաջադեմ մասը չի ճանաչում այդ մարդուն որպես կաթողիկոս։ Կտրիչ ինչ կաթողիկոս։ Այսինքն շուտով մենք սպասենք զարգացումներու։ Ես չգիտեմ շուտով տայմինգը չեք գիտեր, այո։ Շուտով թե շուտով չի, ցավոք սրտի մեր հավատացյալների մեծամասնությունը, ես ցավով եմ դա նշում, դեռ ասում է դե ամեն դեպքում անկախ ամեն ինչից ինքը կաթողիկոս է, չի կարելի իրան կպնել եւ այլն, դա խնդրեմ է։ Այսինքն ինչ նշանակում, նա լրիվ ուխտերը դրժի, զբաղվի մանր առևտրականի պես, մանր մունր այդպես բիզնեսներով, մանրներից միջև խոշորել ունի։ Այսինքն իր բուն գործունեությունը թողած զբաղվի բիզնեսով։ Հերիք ինքը զբաղվի բիզնեսով։ Ինքը փչացնի նաև այդ ամբողջ իր շրջանակը եւ բարոյական մթնոլորտը եկեղեցու վերնախավով գա հասնի նրան, որ Բարսասչյան եկեղեցականը ասի, բա որ ուզում եք այս բիզնեսով չզբաղվեմ, ինձ թագավորի պես պետքա պահեք։ Խորանից տենց բաներ խոսա։ Կան Ռուսաստանի տեմում էր։ Հա, դա նորմալ է։ Իրանց մոտ դա նորմալ է, որտեվ իրանք որ իրար հետ հանդիպում են, ոչ թե Աստվածաշնչից են խոսում, Աստծուց են խոսում, մեղքերից են խոսում, այլ խոսում են այսօր սրա գինը ինչքան է, այս իսքանով ծախենք, այսքանով առնենք։ Վանեցիներով էս ոսկի գինը ինչքան։ Հա, էլի ասենք, այդ է իրանց խոսակցությունը։ Բայց հավատացյալները ասում են, չէ, բայց իրա վրան բան է, չէ, հակած։ Սքեմը հակած է, ոնց կլինի։ Եվ այդ մեկը խոցելի կդարձնի Փաշինյանի։ Մեր հավատացյալների համար մեծամասի համար ցավոք սրտի ձևը ավելի կարևոր է փաստացի, սոցհարցումները դա են ցույց տալիս։ Ձևը ավելի կարևոր է, որ ինքը անունը կաթողիկոս է, շորերը կաթողիկոսի է, ներսը ինչ է, դա կարևոր չի։ Կարևորը մենք կարողանանք գնանք տեսնենք ընդ շորերով մեկը կանգնած է, ասենք այնքը կաթողիկոս է։ Դե գնացեք ասեք։ Եվ այդ մեկը բան Խուշուդյան ժխտական չլար Փաշինյանի համար, այսինքն տեսանք որ մենք տարի առաջ այդ օջախը որ բացվեցավ Փաշինյանի վարգը ինչ որ դեղ մանավանդ ինտիմությունը շատ լավ օգտագործեց արիտը հարվածելու ուսելու համար որ դուն ոչ թե Գաթողիկոսի անձին դեմ գբայկարիս, այլ այս իշխանությունները գբայկարին եկեղեցին դեմ բացեի բաց։ Ադոր թեմը ինչպես կրնա առնել Փաշինյանը։ Եվ ինչ է ռիսկերը։ Ես տեսնում եմ, որ լուսավորչական աշխատանքի պակաս կա մեր ժողովրդի մեջ, որտեղ մեր հավատացյալները, ելի եմ ասում, իրացիոնալ են մտածում։ Իրացիոնալ։ Ասում են կաթողիկոսի հետ ինչ գործ ունեք, իրան Աստված է դարձրել կաթողիկոս։ Մենք կներեք, էլի։ Եթե այդպես պետքա մտածեք, ուրեմն ամեն քայլափոխի ձեր գլխին ով ինչ անի, դուք ասեք Աստվածը տենց արեց։ Ինձ շատ բարձրաստիճան
եպիսկոպոսը, գիտեք, ամիսներ առաջ ասավ։ Հայաստանեն դուրս տեղի ունեցավ այդ հանդիպումը, ասավ ինքը Կաթողիկոսը կորձած է որպես Աստված։ Դա Եվ ուրախությամբ չէր անշուշտ որ այս։ Կտրիչը ուր Աստված ուր այն որ ասում է, Մեղաքեզ դեր։ Օրերս ուշադրությունս գրավեց ձեր զրույցը Մեհրաբյանին հետ, ուր Ալիևի մասին գխոսեիք եւ ինչ որ վտանգներ կտեսնեք, չստորագրեր այդպիսի թեմա մգար։ Գուզեի նաեւ Պահակիձը բանալ Ալիև ինչ կպատրաստվի ենել ի վերջո, պարոն Խուրշուդյան, մտավախություններ ունիք այդ ֆրոնտով։ Հիմա տեսեք երկու դիկտատոր, այն որ ասում է Սուրճ են խմում։ Երկուսն էլ պահանջում են Հայաստանի իշխանությունից հանրակրվի անցկացնել։ Երկուսն էլ մի բոյի։ Մեկը ասում է հանրակրվի անցկացրա, որ տեսնենք հայ ժողովուրդը ուզում է Եվրոպա գնա, թե ուզում է Ռուսաստանի հետ լինի, մյուսն էլ ասում է հանրակրվի անցկացրա, որ ես վստահ լինեմ, որ ռևանշիստ չի հայ ժողովուրդը, որ կո հետ խաղաղության պայմանագիր ստորագրի։ Հիմա հասկանալի է, չէ, որ այդ հատկապես երկրորդ դեպքում այդ պատրվակը, իհարկե պատրվակը, որտեղ որևէ պայմանավորվածության մեջ, որևէ փաստաթղթում նախաստորագրված չկա այդ համանadrության պահը, որտեղ դա абսուրդ պահանջ է։ Չի կարող այդպիսի բան լինի, որտեղ Սահմանական դատարանն է նույնիսկ Հայաստանի արդեն քննել այդ հարցը եւ ասել, որ տեղին չէ։ Խոչընդոտ չի եւ միջպետական պայմանագրեր ավելի բարձր են ամեն դեպքում, քան ներքին օրենսդրությունը, եւ եթե այդ պայմանագիրը խաղաղության ստորագրվում է, ինքը իրակարգավիճակով ավելի բարձր է, որտեղ ինքն էլ պետք է անցնի ընթացակարգերը Սահմանական դատարան, նորից պետք է իրան վավերացնի եւ այլն, այսինքն տեսնի Սահմանությունը հակասում է թե չէ։ Այդ մեկ, երկրորդը, հենց այդ կետը կա, խաղաղության պայմանագրում կա այդ կետը, որ սա գործում է, նույնիսկ եթե ինչ որ բաների ներքին օրենսդրությանը հակասում է, սա ավելի գերակա է։ Նույնիսկ այդ կետը հատուկ մտցրել են։ Էլի չի ասում, այսինքն դա ավելի շատ պատրվակ է, իսկ ինչի համար է ինքը ուզում այդ պատրվակը օգտագործի։ Ինչի անընդհատ շեշտադրում, որ ես պահանջում եմ, որ հայ ժողովուրդը հաստատ դա չանի, չէ, որտեվ Հակառակը անի։ Իհարկե, Ալիևի պահանջածի հակառակն է անելու հայ ժողովուրդը։ Դա աքսիոմա է, եւ բոլորը դա գիտեն։ Բայց ինչի է ինքը անդադար, որպեսզի հետո պատասխանատվությունը գցի Հայաստանի վրա, որ այդ տեսակ իրանք ռևանշիստ են, իրանք չհանեցին համանadrությունից, տարածքային պահանջ ունեն, դեպ, այո, դրա համար էլ ես չեմ ստորագրում խաղաղության պայմանագիրը եւ գնա Պուտինի մոտ ասի, պլանը գոնե կիսով չափ կատարել եմ։ Ճիշտ է, պայմանավորվել ենք, որ ես ունենց եմ անում, որ Հայաստանը դու վերցնես լրիվ, այսինքն գրավես էլի քո խամաճիկներին բերես իշխանության, սարքես Թաթարստան Հայաստանը։ Չստացվեց այդ մասը, դրա համար դու իմ գլխին Ազալի ինքնաթիռ խոցեցիր, իմ բիզնեսմենների սպանեցիր, դիակները խոշտանգված դիակներ ուղարկեցիր, հեղաշրջման փորձեր ուզում եւ այդ ամեն ինչ արեցիր գլխից, լավ, դետի քվի տեղանք, բայց գոնե այս մյուս կեսը, որ խաղաղության պայմանագիր չեմ ստորագրում ու դեռ հնարավորություն կունենամ վաղը մյուս օր այդ ճնշումը գործադրել սպառնալիքը ռազմական եւ այլն, որ դու միշտ ակտուալ լինես որպես փրկիչ Հայաստանի ու էլի քո գա դուրը չոքի խնդրի, որ Ռուսաստան ջանարի մեզ փրկի Ադրբեջանից, այդ մասը կպահեմ։ Խաղաղության պայմանագիր չեմ ստորագրի։ Հարցը թե ինչքանով է դա իրականանալի, որտեղ նես չի որ ստեղ մենակ Ռուսաստանն ու Ադրբեջանն են, հա, ստեղ նես չի որ Միացյալ Նահանգները մտնում են Տրիպով, Եվրոպան մտել է իր դիտորդներով եւ գնալով ներկայացում ավելացնում է։ Հայաստանը արդեն անմաքս առևտուր անում Եվրոպայի հետ, վաղ կարող է ստորագրի ասոցիացիան համաձայնագրի կամ տեխնացուի կարգավիճակ ստանա Եվրոմիության անդամ, ինչը շատ կաշկանդելու է Ադրբեջանին, եթե նույնիսկ վաղ ինչ որ աշխարհակաղակական իրավիճակը թույլ տա իրան գոնե սպառնալ Հայաստանի ռազմական առումով եւ ռուսական պատվերները կատարել Հայաստանի դեմ։ Բայց ամեն դեպքում ինքը մտահոգ է, որ Ռուսաստանի հետ լրիվ չխզի իր պայմանավորվածությունները 100%-ով չդրժի Պուտինի հետ, որովհետեւ մարդես հիմա կարող է Պուտինը շրջվի իր դեմ սկսի ինչ որ բաներ անել Ադրբեջանի դեմ, էլի ինքը կորուստներ ունի։ Ինչ որ կորուստներ ունենա ֆինանսական, քաղաքական, վերջո ինքն էլ այլընտրանքի կարիք ունի Ադրբեջանը, որտեղ ինքը ի տարբերություն Հայաստանի, այտենց գրկաբաց չի ընդունվում արևմուտքի կողմից։ Սա էլ ասում են մենք գիտենք դիկտատոր ես։ Գտշկոեր եվրոպական բանեն եւ այլն եւ այլն։ Ինքը անդադար դժգոհել է, որտեղ Եվրոպան նես չի, որ Ուրսուլա ֆոն դեր Լայնը գա ասի դու մեր վստահելի գործընկերն ես ու ամբողջ Եվրոպան ասի օ ծափահարի, չէ, այտենց չի, հակառակը ամբիոնդա ինչ որ խոսք։ Հակառակը Ուրսուլային դրա համար քննադատում են Եվրոպարլամենտում շատ կոշտ
եւ մյուս կառույցներն էլ շարունակում են Ադրբեջանի դեմ որոշումներ կայացնել, այդ թվում դատական մարմինները կարող է շատ բաներ որոշումներ կայացնեն, որոնք նույնիսկ Հայաստանի իշխանությունից կախված չի եւ Հայաստանի իշխանությունները նույնիսկ եթե դիմում են հետ կանչելու, իսկ դա լինելու է միայն ստորագրումից հետո խաղաղության պայմանագրի շատ հայցեր հետ կանչելու հարցով եթե նույնիսկ դիմեն, դա չի նշանակում, որ դատական հայցերը Ադրբեջանի դեմ քաղաքացիների մակարդակով, կազմակերպությունների մակարդակով չեն շարունակվի եւ չեն լինի այդ վճիռները, վերջիորոշը մարդկանց իրավունքները խախտվել, ունեցվածքային իրավունքներ, ազատության իրավունքներ, հազար ու մի իրավունք է Ադրբեջանը խախտել։ Ես չեմ ասում այդ որոշումները, որ լինեն Ադրբեջանը միանգամից կապիտուլյացիա կլ չէ, բայց իր համար խնդրեմ է, դրա համար ինքը միշտ ալենդրանք է ուզում պահի Ռուսաստանի հետ շատ թե քիչ նորմալ հարաբերությունները, որ արևմուտքին ասի շատ ճնշես վրես, իսկ կգնամ դեպի Ռուսաստան։ Դրա համար է այդ ամեն ինչ անում, բայց Ռուսաստանն էլ գնալով ուժասպառ ալնում եւ արդեն արևմուտքի համար այդ խաղակարտը կարող է էլ օգտագործելի չլինի, էլ չկարողանա դրանով ճնշում գործադրի։ Արևմուտքը ասի գնում ես գնա, գրողի ծոցը գնաս։ Այս բոլորին առընթեր մարդական ռազմական ինչ որ գործողության ռիսկերը մեծ են, բան Խուրշուդյան, եթե հաշվի առնենք, որ Միացյալ Նահանգները այո գա, Եվրոպական միությունը գա, բայց Ալիև գրնա այդպիսի քայլի մեջ։ Հիմա ոչ, հիմա շատ չնչին են, գրեթե չկան ոչ մի ռազմական ռիսկեր, բայց քան դեռ չկա խաղաղության պայմանագիր, չնայած խաղաղության պայմանագիրը ինքն էլ 100%-անոց երաշխիք չէ, բայց քանի որ խաղաղության պայմանագրից հետո լինելու հայ-թուրքական սահմանի արդեն պաշտոնապես բացում, հայ-թուրքական կարգավորում, իսկ այսօր Թուրքիան զսպված է զուտ դրանով, Ալիևը ասում է միջև այս չստորագրեմ մի արա ոչ մի բան, բայց որ ստորագրի բրծնի էլ ինչ է ասելու, էլ ոնց է ասելու մի բան սահմանները, հա, եւ Թուրքիան էլ ինքն էլ բավական անհարմար վիճակում է հիմա, անդադ իրեն ասում են, արևմուտքից ասում են, այս արդեն խաղաղության պայմանագիրը նախաստորագրված այնտեղ հաշտեցում է, ճանապարհները նույնիսկ Ադրբեջանը բացել է եւ այլն բենզին բանա ներմուծում Հայաստան, բայց դու ինչ ես թակ պահում։ Եվ այդ վիճակում ինքը անդադ Ադրբեջանին հասկացնում է, որ ես դժգոհ եմ քո այդ դիրքորոշումից։ Ես ուզում եմ հիշեցնեմ վերջի ես Երևան Dialogue ֆորումի ժամանակ դիվանագիտական ուրեմն Թուրքիայի ներկայացուցիչը նույնիսկ չի հանդիպել Ադրբեջանից եկած այդ փորձագետների հետ։ Կարևոր բան։ Շատ սառը ինչ որ բան ա եղել, ձերսեղմոցի ա եղել եւ իսկ ելույթի ժամանակ ընդհանրապես մի անգամ Ադրբեջան բառը չի շեշտել։ Եվ դա նկատել են Ադրբեջանի փորձագետները եւ գանգատվում են տարբեր եթերներից։ Չէ թուրքական դիվանագիտության խոսույթի մեջ։ Իրանք հասկացել են ադրբեջանցի փորձագետները, ես լսում եմ իրենք ինչ են խոսում, տարբեր ալիքներից եւ իրենք սա նկատել են եւ դժգոհում էին, ասում են, «Էս ինչ բան է, այս ինչ վերաբերմունք է Թուրքիայի կողմից մեր հանդեպ»։ Հենց դրան, որ անհարմար վիճակի մեջ ա դրել Թուրքիային Ալիևը իր կամակորությամբ, իր Ռուսաստանի հետ խաղերով։ Խի այնտեղ Թուրքիան չի հասկանում, որ սա Ռուսաստանի հետ այդ խաղն է։ Խի չի հասկանում, որ եթե ուզում են բազան ստեղից հանեն ռուսական, պետք է հայ-թուրքական կարգավորում լինի, որ մենք արխային հանգիստ կարողանանք բազային ասենք ցտեսություն, այո։ Իսկ Ալիևը իր այդ կամակորությամբ իր դիրքորոշում փաստացի թույլ չի տալիս։ Տեսեք, նույնիսկ ընտրություններից առաջ ինքը փաստացի աջակցեց այստեղի ռուսամետ ընդդիմությանը։ Այդ Սադարակի հանդիպումը, որ պլանավորել էր հունիսին, որ ընտրություններից հետո պետք է լիներ եւ դրա ընտրությունից առաջ արդեն բազմաթիվ այդ առումով շահարկումներ եղան այստեղ օգտագործեց, չէ՞։ Այդ 300,000 չեղած ադրբեջանցի փախստականների մասին անդադ այդ խոսույթը այնտեղից էին, չէ՞, տակացնում։ Հա, անձամբ ինքը չէր ասում, բայց Հիկմետ Հաջիևը մի անգամ ասեց փետրվարին եւ իր խամաճիկ տարբեր կառույցներն էլ անդադ դրա մասին խոսում էին։ Կամ որ Սամվել Կարապետյանին փաստացի գովում է ասում է բանին, բորելին կաշառել էր, որ Հայաստանի օգտին գործեր բորել է, ինչ նշանակում։ Այդ նշանակում է Սամվել Կարապետյանի PR Հայաստանում, որտեվ եթե Ալիևը տենց բան է ասում Սամվել Կարապետյանի հանդեպ, ուրեմն մարդիկ ասեն դե փաստորեն լավ մարդ է Սամվել Կարապետյանը, հայրենասեր է։ Հասկանում եք, այսինքն ամեն ինչ արեց, որպեսզի այսպես իր կողմից իր նպաստը բերի, որ ռուսամետ ընդդիմությունը ավելի մեծ քաշ ունենա Հայաստանում։ Ինչի էր դա իրեն պետք։ Հասկանալի է, չէ՞, որ իրան ձեռ չի տալի ոչ այդտեղ ուժեղ իշխանություն, ոչ ուժեղ ժողովրդավարություն, ոչ էլ Ռուսաստանից անկախ պետություն։ Ինքը Պուտինի հետ իր պարտներական հարաբերությունները միշտ էլ ունենալու է, տալ առնելիք ունենալու է, միշտ էլ կարելի է կաշառի նաև տարբեր տնտեսական պրոյեկտներով Պուտինին, որտեղ նա թույլ երկիր է, ի տարբերություն Եվրոպայի, որին չի կարելի տենց բաներով կաշառել, մաքսիմում այդ էներգետիկ շահերից ելնելով Եվրոպան կարող է ինչ-որ բաների վրա աչք փակի, այդքան բան, բայց ոչ թե իր ֆորվատերում
քաղաքական ուրեմն գտնվի էլի Ադրբեջանի։ Բան Խորշուդյան, այս բոլորի մասին համաձայն եմ ձեր հետ, սակայն Թուրքիո արումով կարծես տակավի մեր հասարակությունը հոմուրկ մգա որ պետք է գադարվի, ընդհանրակն է գադարվում, այսինքն ինտիմությունը անընդհատ որևէ այդ ուղղությամբ ինչ որ շարժ շուտով մեղադրում է տուն թուրք ես եւ ես զգում եմ որ իրոք մեր հասարակությունը դակավին ոչ թե պատրաստ չէ երկխոսության, այլ նաև հոմորկ մգա որ պետք է գադարվի, չի գադարվում։ Սա ով պետք է անի, ի վերջո հասարակական գազམ་ագերբությունները թեր ունին, լրակրողները թեր ունին, իշխանությունը թեր ունի, բայց թերապաշխում չի գա եւ այդ թեմայով, այսինքն գիտեք, հարաբերությունը ուզում է Հայաստանը Թուրքիայի հետ նորմալացնի, բայց այդ արումով ինչ որ քայլեր պետք են եւ Հայաստանը պետք է գնա ընթരാճ իմ համեստ կարծիքով, չեմ դեռ դուք ինչպես այդ թելադրականությունը ինչպես կմեկնաբանեք, ինչ պետք է անի հայ հասարակությունը, որովհետեւ այսօր Թուրքիայի հետ հարաբերություններու բարելավումը ինը բաստ Հայաստանի է, ինչքան որ եթե Թուրքիան ինչ որ շահեր ունի, բնական է որ պիտի ունենա։ Ես այդպես կդիտարկեմ, չեմ գիտեր դուք ինչպես եւ մենք վախմ ունենք այդ հարաբերության։ Ուրեմն տեսեք, եթե Հայաստան-Թուրքիայի համար 10-րդական, եթե ոչ 100-րդական նշանակություն ունի, Թուրքիան Հայաստանի համար առաջնային նշանակություն ունի։ Դա միարժեք է։ Եվ էլի չափերի, հզորության, անհամարժեքությունից է դա գալիս, հա։ Ոչ տնտեսական առումով Հայաստան-Թուրքիայի համար նշանակություն ունի իր 3 միլիոնանոց շուկայով։ Ոչ քաղաքական առումով առանձնապես բացի նրանից, որ անդադ ճնշումներ են ուղղակի Հայաստանի պատճառով ստանում ուրեմն տարբեր եվրոպական, ամերիկյան երկրներից, եւ ոչ ռազմական առումով։ Հա, այդ իմաստով մենք առանձնապես Թուրքիային հետարքից չենք։ Եվ այո, մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ հարաբերությունների այդ շփումը վերջ-վերջում բացվի, սահմանները բացվեն։ Հա, միակ բանը, որ Հայաստանը իր համար կարևոր է, դա այդ թրիպի ճանապարհն է, որը Հայաստանով է անցնելու եւ փաստացի Հայաստանը ունենալու է որոշակի լծակ նաեւ Թուրքիայի վրա, որ Թուրքիայի ապրանքաշրջանառությունը, բեռնաշրջանառությունը կապը Արևելքի հետ, Կենտրոնական Ասիայի, Չինաստանի հետ Հայաստանի միջով է անցնելու փաստացի։ Ես չեմ ասում, թե Հայաստանը այնքան հզոր է, որ ինքնուրույն կկարողանա որոշի օրինակ մի օր սանկցիաների ենթարկի Թուրքիային եւ փակի, բայց եթե դա անի Արևմուտքի հետ միասին ընդհանուր արժեհամակարգի քաղաքական որոշումների շրջանակում, դրա համար իր փայաբաժին նաեւ քաղաքական շահաբաժինները ստանալով, դա Թուրքիայի համար խնդիր կարող է լինել եւ Թուրքիան, այո, շահագրգռված է Հայաստանի հետ հարաբերությունների բարելավմամբ։ Տարական մի օրինակ բերեմ, ասենք, եթե վաղը պետք է լինի Ղազախստան զենք ուղարկել Թուրքիայի կողմից։ Եվ Ռուսաստանը, ասենք, ինչ որ ճնշումներ գործածի ղազախների վրա, եւ ոնց որ Կասպից ծովի նավատորմը հզորացրեց Ադրբեջանի, իսկ ես ասեմ, երբ որ ադրբեջանա-ռուսական հարաբերությունները սրվեցին, հրատապ ուրեմն ջրի վրայի դրոններ, այսինքն այո, գարթացի եսալ թուրքական մատակարարվեցին Ադրբեջանին, որպեսզի ինքը կարողանա Կասպից ծովում պաշտպանվել ռուսական նավատորմից, եթե հանգարց նման սպառնալիք լինի։ Իդեպ Ադրբեջանի բյուջեի ծախսի, ռազմական բյուջեի ծախսի մի զգալի մասը հենց Կասպից ծովի նավատորմի հզորացմանն ուղղված։ Հիմա նույնը կարող է Ղազախստանում տեղ ունենա, եւ այդ մատակարարումները այն ինչ որ ինքնաթիռով հնարավոր չի անել, պետք է արվի երկարգծով։ Հիմա հարցը Վրաստանով կկարողանա անի այդ պահին, թե չէ կարող։ Թույլ կտա Վրաստանը։ Հարցերը։ Իսկ իրան այլընտրանքային ճանապարհի ցանկալի է եւ դա Հայաստանն ալնելու։ Իսկ Հայաստանը կարող է թույլ չտա էլի, չէ՞։ Այսինքն երբ պետքա թույլ տա։ Երբ որ իր շահաբաժինն նաեւ քաղաքական ստանա դրա դիմաց։ Այսինքն այդ կախվածությունն է նշանակում։ Եթե դու ստիպված մի բան տալիս ես դիմացինին, որպեսզի ինչ որ բան իրենց ստանաս, ուրեմն իրենց կախված ես։ Ինչքան է ուզում ինքը փոքր լինի։ Կամ պետք է հարցակվես զորով վերցնես, չէ՞, իսկ դա խնդրեմ է, այդքան հեշտ չի։ Ամեն բանի համար հարևանների վրա չես հարցակվի, ինչ որ բան ավելի հեշտ է զիջել, տալ։ Եվ այդ իմաստով լավ հարաբերությունները այդ մասով իրեն պետք են Հայաստանի հետ։ Այլ չեմ խոսում այդ ցեղասպանության հարցի, ուրեմն այդ շլեյֆը, որ միջև մա գալիս է վրա ծանրացած եւ այլն, որ ինքը շատ կուզենար, որ դրան զուգահեռ մենք կարողանանք առանց այդ հարցը բարձրաձայնելու Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորում են եւ այլն։
Եվ այդ իմաստով այո, մենք պետք է աշխատենք, քաղաքացիություններ, մամուլներ։ Բայց տեսնում եք, որ գա այդ բանը, չկա այդ էնտուզիազմն էլ չկա։ Ես չգիտեմ ովքեր են այդ միլիոնավոր դրամների դրամաշնորհներ ստանում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորելու արդեն տասնյակ տարիներ եվրոպական դրամաշնորհը որ ստանում են։ Մի երկու հատ ձեռքս ընկավ գիրք էին տպել ինչ որ 500 օրինականոց մի շատ հազ գունավոր սիրուն գիրք։ Գրել եք ու չեք գտել։ Ասենք ինչ որ ավելի շատ այդ միջոցները մսխելու ոնց որ հատուկ պլան ընդհանրապես նաև ասեմ ես մենք գործընկերներ ունենք, այսին Ագոսի շրջանակը գա։ Այո, Ագոսը նորմալ գոնե կարողանում է այդ travel grant-երով մյուս շրջանակը գա եւ նաև ես այդքան էլ խանդավառ չեմ որ մենք միջամուխը լանք Թուրքիո ներքին գործերուն, այսինքն սադարենք Թուրքիո իշխանություններուն թեմ բայկարող գազམ։ Տեսեք Հրան դիմքի հիմնադրամը բավական լուրջ աշխատանք կատարել է այդ առումով ինքը ամեն տարի այդ ճանապարհորդելու դրամաշնորհներ է տալիս, փոքր դրամաշնորհներ, գոնե տրանսպորտային ծախսերը հոգում է, որ մարդիկ գնան, տեսնեն, ճանաչնան առնվազն։ Այո, գոնե ճանաչեն։ Ես ինքս 15 թե 16 թվականին օգտվել եմ, գնացել եմ, ասենք դու քո հաշվին ես այնտեղ մնում, բայց գոնե ճանապարհածախսի մի փոքր նպաստում է, որ գնաս։ Այո, բադոան է բացում, այո։ Սարու ձորը, ասեմ ձեզ, իմ պատկերացումների շրջանակը ինչ որ գարցեր ուղեղի մեջ այնտեղ գնալ եւ գնալուց հետո Սարուձոր կարծրատիպերը հագարակ էֆեկտ է դալիս։ Ընդ որում, եթե դու նույնիսկ շատ տեղեկացված ես Թուրքիայի մասին, պարզվում է այդ շատ տեղեկացվածը եթե կարծրատիպային է, չի բռնում, այո։ Քիրքը իրականության միշտ չի բռնում։ Դրա համար այդ այցելությունները, շփումները շատ կարևոր են։ Վերջը այս վերջերս շատ լավ է, որ այդ տրենդը գնում է արդեն ճշմարտությունը ծագումնաբանության մասին։ Երբ որ դու գիտես, որ դու նույն տեսակն ես գոնե գենետիկորեն նույն հողից ես, չէ՞։ Այո, արևելյան Թուրքիան ընդհանրապես չեմ ասում, այնտեղ մեծամասնությունը հայկական ծագում ունեն։ Մուշը, Վանը, մեծամասնությունը հայկական ծագում ունեն։ Թուրք են, անունով թուրք են, այսինքն ես միշտ ասում եմ, այդ համատությունն եմ անում, իրենք hardware-ով հայ են, կամ հույն են, կամ արաբ են, իսկ software-ը թուրքական է։ Հիմա այդ software-ը թուրքական է ու իսլամական։ Այդ երկու բանն է։ Եթե իսլամը այլևս այդ ազդեցությունը չունենա մի օր, հա, իսկ դա մոտենում է, որտեղ սեկուլարիզացիան զարգանում է, այսինքն կրոնականությունը նվազում է։ Այդ իսլամի ազդեցությունը նվազի, կմնա մենակ ethnic software-ը թուրքական, այսինքն լեզուն եւ ինքնագիտությունը որպես թուրք, այսինքն այն Միջին Ասիայից եկած թուրք, կներեք, բայց այդ էլ հաղթահարվում է པարզ համեմատությունների միջոցով, օրինակ այն հայտնի պրոֆեսորի այցելությունը Միջին Ասիա, մի ծայրահեղ ազգայնական, թուրք ազգայնական մի պրոֆեսոր, Կսաբանչի համալսարան էր, եթե չեմ սխալվում, գնում է իր արմատները դեպի իր արմատները ողջավորված, որ գնում է ուսումնասիրություններ անի եւ այլն, շոկի մեջ հետա գալիս, ասում է մենք այնտեղ կապ չունենք, մենք այդ ժողովուրդների հետ կապ չունենք։ Ոչ մշակույթի տեսակետից, տեսեք, նույնիսկ մշակույթը, software-ը մերն է։ Այդ կիսով չափ, եթե ոչ ամբողջությամբ, հա, այն իմաստով, որ այդ խոհանոցը, նույնիսկ լեզվի մի ահագին մասը հայկական ներթափանցած ա եղել, Աթաթուրքը եկավ մաքրություն արեց ճակերտավոր եւ արաբական, պարսկական, օսմաներեն լեզուն թուրքերեն չէր, իրենք բերին սարքեցին թուրքական մաքուր ինչ որ բան։ Հայու ցերկով, Հակոբ Մարտայան Դիլաչարի ցերկով։ Հիմա դա էական չի, բայց ամենայն դեպս իրանք ամեն ինչ արեցին, որ software-ը բերեն զուտ մաքուր թուրքականի, բայց դա էլի եմ ասում։ Չի ստացվում, հա։ Ինքը եթե լրիվ անհամապատասխան է hardware-ին, hardware-ը պակաս կարևոր չի։ Ինքը պետք է բռնի, հա, համակարգչի օրինակն եմ բերում, որ նաև մարդիկ ավելի հեշտ պատկերացնեն, որտեղ դա բարդ սոցիո-հոգեբանական խնդիր է իհարկե։ Բայց հնարավոր է այդ հաղթահարել, չեմ ասում իրենց սարքենք հայ, դա անհնար է։ Բայց այդ մերձեցումը, այդ հաղթահարումը հակասությունների ավելի հեշտ կլինի, եթե դու իմանաս, որ դու նույն տեսակն ես։ Մաուգլիի մեջ տենց բան կա, չէ՞, տենց ռուսերեն ասում, մենք ես ու դու նույն արյուն ունենք։ Հա, Կիպլինգը իհարկե հանճար էր, ինքը խորացած էր։ Դա hardware-ի մասին է իրականում խոսքը, հա, այդ արյունը քիչ բան չի։ Դա մեր արտաքին տեսքն է դրանից գալիս, շատ դեպքերում դա ազդում է նաև մեր վարքի վրա, մեր հարաբերությունների վրա, իրար հանդեպ սիմպաթիայի վրա, որտեվ
շատ դեպքերում դա նպաստում է, որ մարդ ավելի համակրի իրեն մոտ տեսակին, քան թե շատ իրենից տարբերվողին, հա։ Այնպես որ այդ ամեն ինչը պետքա ուսումնասիրվի, մենք ունենք թուրքագետներ մատների վրա հաշված, բայց մենք պետքա թուրքագիտության ինստիտուտներ ունենանք, ոնց որ եւ ռուսագիտության իդեպ։ Երկու կարևորագույն պետությունները մեր համար անտեսված են մեր գիտության կողմից։ Արտաքին քաղաքական հասկանանք ինչ են մտածում, ինչ են ուզում, ով են, ինչ են, ոնց կարելի է հետներ հարաբերվել, ինչ քաղաքականություն են, ոնց է քաղաքականություն ձևավորվում իրանց, ոնց կապ ունի դա մշակութային շերտերի հետ, էթնիկ շերտերի հետ, կրոնական շերտերի հետ, այդ շերտերից յուրաքանչյուրի հետ ոնց մենք կարող ենք առնչվել, ոնց կարող ենք ազդել, ոնց կարող է դա մեր վրա ազդել, որտեղ այդ հակառակն է կարա տեղի ունենա։ Հետո այնտեղ կան լուրջ կրիպտո հայկական կամ դավանափոխ հայկական շերտեր, համշենահայություն կես միլիոնից ոչ պակաս եւ այլն, հազար ու մի հարցեր կա, որ հնարավոր է լուծել։ Առանց մեր ներթափանցելու, առանց մեր խառնվելու էլ ինչ որ գործընթաց գնում է։ Շատ հայեր այնտեղ հիշելով են իրենց արմատները, գնում են, կնքվում են հայկեղեցում, դրա համար Թուրքիայի բուն թուրքական համայնքը ինչքան էլ արտագաղթում են Թուրքիայից, մեկը քանակը չի նվազում։ Հա, ոնց որ համալերում անսպառ աղբյուր կա մի հատ այնտեղ, բայց այդ աղբյուրը կարելի է ավելի արագացնել եւ դա կարելի է թուրքերի հետ համաձայնեցված նաեւ անել։ Չեմ կարծում իրենց համար մեծ խնդիր է, որ մի քանի տասնյակ հազար կամ մի քանի նույնիսկ 100,000 հայեր տեղում քրդերից օրինակ վերածվեն հայերին։ Հիմա իրենց համար ամենամեծ խնդիրը քրդերն են, որտեղ իրենք դեմոգրաֆիական խնդիր ունեն։ Այդ որ ասում են թուրքերը բազմանում են, այդպես բան չկա։ Թուրքերը այսօր հայերի պես շատ ցածր, ուրեմն բան ունեն։ Վերարտադրողականության գործակից ունեն։ Իդեպ ադրբեջանցիներն էլ եւ չի բավականացնում ամբողջ ազգի վերարտադրության եւ իրենք հաշվել են, որ 50 թվականից հետո արդեն թուրքերի թիվը սկսելու է նվազել։ Այսինքն մինչև դարևերջ կարող է թուրքերը հայերի թվի հասնեն, եթե հայերը վերարտադրությունը չկանգնի, ընդհանրապես չվերանան վերարտադրության պակասի պատճառով, հա, օրինակ։ Իսկ քրդերը հակառակը, իրենք հաշվել են 50-60 թվին ավելի կարող է քրդերը մեծամասնություն ունեն Թուրքիայում։ Ճիշտ է։ Եվ իրենց համար դա է խնդիրը, ոչ թե ինչ որ քրդերի մի մասը պարզվի հայ են եւ իրենք նպաստեն դրան, որ պարզվի, իսկ մենք գիտենք, որ քրդերի մի ահագին մասը եկա ցեղախմբեր, զազաների եւ այլն, հայեր են ուղակի դավանափոխ եղած։ Հիմա գուցե աշխատենք թուրքերի հետ, այդ մարդկանց քրդերից բերենք դարձնենք հայ, միգուցե իրենց ավելի դա ձեռ տա։ Այդ պետքա քննարկվի։ Իսկ եթե ստերեոտիպները լինեն, որ հայերը իրենց թշնամիներն են, մենք է ստերեոտիպ թուրքերն են, մեր թշնամիներն են հավերժ, ընդ որում բոլոր թուրքերը անկախ նրանից ինչքանով են մեղսագրվել այդ ցեղասպանության մեջ իրենց պապերը նույնիսկ, նույնիսկ չէ, որ բոլորի պապերը խառնվել են, կամ նույնիսկ եթե ինչ-որ մեկի պապը խառնվել է, ինքը գալիս է իմ ներողությունա, չոքած խնդրում, ոնց որ բանի Ջեմալի թորներ, չէ, կարծում եք։ Այո, Հասան Ջեմալ։ Բաներ կա, էլի պետք չի ամեն ինչ նույնացնել։ Իդեպ միայն թուրքերին չէ, ռուսներին էլ է վերաբերում։ Երեք այն բան կար, մի հատ բլոգեր կար, այդ Պիրաշկովը, որը որ Վարդավառը ծաղրել էր, դժգոհություններ հայտնել եւ այլն։ Հիմա երեք ռուսները, այստեղի ռուսական համայնքը մի ցույց է արել արտադրության։ Այո, դու գալ կրարած էի։ Հա, ու լրիվ արդարացի պահանջով։ Մարտոց սպանը խլել էին իրենց ցերկից։ Հա, ուրեմն մարդիկ գնացել են ինչ-որ բավական լավ բառ են ստեղծել եւ այլն։ Օրինական ճանապարհով։ Խափեփա նախկին ոստիկանից վարձակալել են տարածքը։ Ինչ-որ խաղեր 80,000 դրամով, որը բերե հասել է միլիոնավոր դրամների, դա էլ չի գոհացել իրան, ամսական միլիոնավոր։ Վերջը ուզեցել խլի, չէ, ավելի չէ, լրիվ ամբողջությամբ խլի։ Ինքը ու խլելա, խափեությամբ խլելա, հիմա այդ մարդիկ դիմել են ոստիկանություն, բայց գնանում են արտադրության նախնա դեմ բողոք են անում, մեկը գրել էր, նու ասենք ինչ-որ մարդիկ մի անգամից առանց հասկանալու, առանց խորանալու սկսեցին ասել, եկել են մեր երկիր ցույց են, ով են իրանք որ ցույց անեն եւ այլն, այ քեզ մարդ են, եթե իրավունք խախտվի, կարա ցույց անե, բորոտ չեն, կամ երրորդ կարգի չեն, դու էլ ես բան չես, ռասիստ չես, որ առաջի կարգենք մենք կարանք, չէ՞ այդպես բան չկա։ Դեսած էր գրանում։ Բայց հարցը այդ չի։ Հարցը մեկն է գրել էր, երբ որ ասացի, բայց մարդիկ իրավունք ունեն, խախտվել է իրանց իրավունքները, ասում է դե գիտենք էլի իրանց հենա այն մեկն էլ վարդևորն էր ծաղրում։ Կներեք էլի ասենք, այդ կարգի մտածողություն, ուրեմն ինչ որ մեկը, եթե ռուսներից այդպես բան ասե, ուրեմն բոլոր ռուսները ովքեր այստեղ եկել են, դրա համար պատասխանատու են ու բոլորին պետքա դրա համար պատժել կամ ինչ որ չթողնել իրանց իրավունքները իրացնել։ Դա ինչ մտածողություն է, էլի մեր մեջ կա խնդրեմ։ Մենք լուրջ մեծ բաներից ենք խոսում Թուրքիայի հետ հարաբերությունները։ Հələ մենք մեր միջի հարաբերությունները հասկանանք։ Մեր միջի
տարական գիտելիքները, գիտակցությունը բարձրացնենք, իրավագիտակցությունը, քննադատական մտածողությունը մարդկանց զարգացնենք, մոդեցումը։ Հա, որ նաև չասեն, դե որ ինքը բանա աշխատանքի կաթողիկոսի շորերը հակել ձեռ մի տվեք, ուրեմն ինքը կաթողիկոս է։ Վերջին հարցս Վահան Խորշուդյան բավական ճուր խառնվեցավ այս թեմային, անշուշտ ցեղասպանության թեման ցավոք սրտի սիրելի ճագերդով թեմա մնե Իսրայելի մասին պիտի հարցնեմ, ինչպես կմեկնաբանեք այդ ինչ խաղեր եւ այդ ինչ կրնարդալ հայ ժողովրդին եւ արդյոք Փաշինյանի գործածած տերմինը զենքայնացումը ինչքանով դեղին էր, շատեր կնատադեցին, արդյոք ճիշտ էր Հայաստանը հերու մնա այդ մեծ ասենք Նաթանյահուն ընդրություններ ունի, ինչ պետք բադայի Անկարա, Տել Ավիվ գիծին վրա, դուք ինչպես կմեկնաբանեք ընդհանուր տեսարանը։ Ես ավելի կողմ կլնեի, որ վարչապետը ընդհանրապես չմեկնաբանի։ Ասել չեմ մեկնաբանում այդ թեման։ Վերջացավ գնաց, չեմ մեկնաբանում։ Ոսկի ինդրանք այո, այդ լռությունը այդտեղ ամենալավը կլներ, հա։ Որ հետո նաև այնտեղ չարիթավորվեին, ասեն դե այնպես վերաբերվեցին մեր ինչ ասեց, հա, մեր սրբությունների չէ, սրբությունների հարց չէ, մենք ձեր օգտին բան արեցիք, դուք այտենց մեր վրա այտենց կամարական ասեցիք զենքայնացնում են։ Չէ, մեր ներքին լսարանին գսեմ, որ վարչապետը ինչ ուր է։ Բայց դե հասկանալի է, բոլորս է գիտենք, որ Նետանյահուն այն բարի պտուղը չէ, էլի, որ ինչ որ լավ բան անի, նա արել է իր շահերի համար։ Ինչ որ առևտրի մեջ մտնելու համար թուրքերի հետ ինչ որ հարցերի շուրջ երևի ստացվել է առևտուրը, որ կամ էլ հլը օթի մեջ էր, հլը սպասողական վիճակը, կպահի, որ մի օր էդ էլ լրացիչ կամ անի, կամ չանի, կամ հետ կանգնի թուրքերի ինչ որ բանը։ Հենց որ այդ առումով մենք բոլորս է հասկանում ենք, այդ շատ լավ է, որ համաժողովրդական մակարդակով բավականին զուսպ ընդունվեց դա։ Էլի դրական, ամեն դեպքում դրական է, հա, լավ է ուշ քան երբեք տարբերակն է։ Հիմա ինչ նկատառումով են անում, ինչ են անում, մենք նաև չենք մեր որոշելիքը չի դա, իրանց վերաբերմունքն է։ Իրանք ուզում են ցույց տան, որ իրանք համամարտկային արժեքներին հետևող են, թե չէ, դա իրանց խնդիրն է։ Ոչ մեկ մեր համար չի ճանաչում, պետք չի ընկալել դա որպես մի հատ լավություն հայ ժողովրդին։ Ոչ միայն Իսրայելի, որևէ մեկի ճանաչումը։ Մեր համար իրականում մենակ մի երկրի ճանաչումը նշանակություն ունի, եւ դա Թուրքիան է։ Որը Թուրքիան ճանաչի, դրա համար արժե աշխատել, դրա համար արժե խոսել հետներ, այո, որ այդ զղջումը տեղի ունենա, նույնիսկ փոխհատուցման եւ այլնի բաների մասին չի նույնիսկ ամենակարևորը այդ զղջումը այդ առումով։ Եվ դա է կարևոր մեր համար, թե չէ այն մնացած այնա, տեսանք Միացյալ Նահանգները ճանաչելուց հետո Թուրքիան որպես պատիժ նաև մասնակցեց 20-ամյա պատերազմում, հենց այդտեղ, հենց նույն տարի, երբ որ Թրամփը օգտագործեց այդ շատ դեղին է ծեր համեմատությունը անկեղծ զրույցեր շնորհակալ եմ պարոն Խորշուդյան այս արիթին համար մեր ագընթիրները հիշեցնեմ որ հյուրս Հովսեփ Խորշուդյանն էր նաև օրտորս ցեզի արկելի ագընթիրներ հետևիլ մեր ալիքին լայք մսեղմել մեկնաբանել դարաձել այդպիսով խտանած գլակ անգախ մամուլի մեր առաքելությունը բարի մնացած